Տիկին Ավանեսյան, մենք 2026 թվականի հունվարից պլանավորում ենք ներդնել առողջապահության համընդհանուր ապահովագրության համակարգը։ Իմիջիայլոց ասեմ, մենք քննարկումների ժամանակ ճիշտ է անդադ ասում ենք եւ հանձնարարություններ էլ ձևակերպում ենք, բայց ես նկատում եմ, որ դեռ շարունակվում է խոսույթի մեջ օգտագործել համապարփակ արտահայտությունը։ Մեր առողջապահության ապահովագրության համակարգը համապարփակ չի, ինչու, որովհետև ոչ բոլոր ծառայություններն է ծածկում, այսինքն լինելու են ծառայություններ, որոնք համակարգը չի ծածկելու կամ չի մատուցելու, եւ դրա համար մենք քաղաքականապես եւ որպես բովանդակությանը համապատասխան լինի, ավելի ճիշտ համարեցինք, որ լինի համընդհանուր, այսինքն որովհետեւ առողջապահությունը վերաբերվելու է ի վերջո բոլորին, բայց ոչ ամեն ինչին։ Չնայած ես ճիշտ եմ, չի հասկանում, որ աշխարհում չկա այդպիսի առողջապահության համակարգ, որը նույնիսկ եթե անունը համապարփակ դրած լինեն, ամեն ինչ ծածկի։ Թե կա։ Մանավանդ բազային փաթեթները եւ դրան հավելյալ ապահովագրական փաթեթները միշտ սահմաններ են ունենում, եւ օրինակ ատամնաբուժական ծառայությունները մեծամասամբ չեն մտնում ապահովագրական փաթեթների մեջ ընդհանրապես, ոչ պետական, ոչ էլ մասնավոր փաթեթների մեջ։ Չեն անում։ Լինում են Տեսականորեն կարող են լինել փաթեթներ ինչ։ Այո, կարող են լինել, բայց ընդհանուր որ աշխարհի փորձը նայում ենք, ինչպես ասում եք, ապահովագրական փաթեթները որոշակի սահմաններ են ունենում եւ մենք էլ մեզ համար դրել էինք շատ կարևոր նշաձող, որ առանձնացնենք հենց այն առաջնային կարևոր ծառայությունները։ Իմիջիայլոց կներեք, դա մեր վիճակագրությունների հիման վրա է, որ մենք վերցրել ենք մեր վիճակագրությունը, ամենաշատ դիմելիություն ունեցող ծառայություններից ենք ընտրել։ Այո, պարոն վարչապետ, մենք վերլուծել ենք Հայաստանում հիվանդացությունը, մարդիկ ինչից են ամենաշատը հիվանդանում, ինչից են հաշմանդամություն ձեռք բերում եւ մահացությունը ինչի հետ է կապված։ Այս հիվանդությունների շարքը առանձնացրել ենք եւ այդ հիվանդությունների բուժման մեջ էլ առանձնացրել ենք ամենաառաջնակարգ ծառայությունները, որոնք նախ կյանք փրկող են, մեզ զերծ են պահում հաշմանդամությունից, օգնում են, որ վաղ հայտնաբերենք, այսինքն մենք առաջին անգամ շեշտադրումը արդեն տանում ենք կանխարգելման, վաղ հայտնաբերման վրա, որպեսզի բուժումն էլ ծախսարդյունավետ լինի։ Եվ հաջորդիվ արդեն, ինչպես ասեցի, նաև նայել ենք, թե Հայաստանում առկա ծառայությունների ինչ շրջանակ ունենք, սարքավորումների, բուժանձնակազմի առումով, եւ այս մեթոդաբանությամբ ձևավորել ենք հենց ապահովագրական փաթեթը։ Հիմա կներեք շահառուների խմբերին անդրադառնանք, որովհետև մենք ի սկզբանե ունենալու ենք շահառուների խմբեր, որոնց փաթեթների գինը վճարվելու է ուղիղ պետական բյուջեից, եւ լինելու են շահառուներ, ովքեր մասամբ կամ ամբողջությամբ կվճարեն իրենք։ Նախ այդ սկզբունքն էլ ֆիքսենք, որ բոլորի համար փաթեթի արժեքը նույնն է, այսինքն Փաթեթի արժեքը եւ բոլոր փաթեթը քաղաքացիները եւ բոլոր քաղաքացիների համար եւ փաթեթը եւ փաթեթի գինը նույնն է լինելու։ Արդեն տարբերություն լինելու է, թե ում համար ով է վճարում եւ ինչ չափով։ Այո։ Հիմա նաև հետեւյալը արձանագրենք, որ փաստորեն հունվարի 1-ից շահառուներ, որոնց համար ուղիղ պետական բյուջեից վճարվելու է, մինչև 18 տարեկանները, ճիշտ է։ 65 տարեկանից ավել, 65 տարեկան եւ ավելներ, այսինքն լրացած անձը, 65 տարին լրացած անձը եւ ավել տարիք ունեցողները հաշմանդամության խմբերի հետ կապված եւ սոցիալական էլ ինչ շերտեր ունենք, որպես 18-ից 65-ի մեջ ընկած տարիքային խմբերի մեջ հաշմանդամություն ունեցող առաջին, երկրորդ, երրորդ կարգի հաշմանդամություն։ Այո, մենք երրորդ կարգներ ենք ներառել եւ ֆունկցիոնալության գնահատման համակարգով խորը, ծանր, խորը եւ միջին գնահատման համակարգերը։ Սոցիալական անապահովության գնահատման համակարգով 28 բալից ավել ունեցող քաղաքացիները եւս այս 26 թվականի մեջ բոլոր անդամներ, երեխաները դեռ արդեն երեխաները, 65-ից ավել է արդեն, եթե ասենք հաշմանդամություն ունեցող անձ կա արդեն, այսինքն ստացվում է, որ այդ համակարգը մեծ հավանականությամբ արդեն ուրիշ հոդվածներով արդեն ներառվում է։ Եվ մենք հենց դրա համար էլ ամենագլխավոր բազային ֆիլտրը վերցրել ենք տարիքը, որպեսզի նախ շատ պարզ լինի, որ որ խմբերն են, եւ այսպես ինչպես ասեցիք, մինչեւ 18 տարեկանը արդեն անկախ իր թե սոցիալական վիճակից, թե կարգավիճակից, հաշմանդամություն ունենալ չունենալուց, արդեն մեր համակարգի մաս է կազմելու։ Նույնը։ Իսկ կներեք, եթե մարդը ինքը բան ունի, ճիշտ է, մեզ լսում է, ինքը համարում է, որ տեսնում է, որ ինքը այդ շահառուների խմբերի մեջ ընդգրկված է, ինչ որ համակարգ լինելու է, որտեղ եթե նման հարց ծագի, մարդ ստուգի ինքը շահառու է, թե շահառու չի։ Անպայման մենք ստուգելու ենք մեր պետական համակարգերի փոխգործելիության շրջանակներում, նախ ԲՊՌ-ից անձի քաղաքացիությամբ եւ նույնը սոցիալ նախարարության հետ համակարգերի փոխգործելիությամբ մենք այսպես ֆիլտրերը դնելու ենք եւ անձին հայտնելու ենք, որ դու մեր պոտենցիալ շահառուն ես։ Ուղարկելու ենք Այսինքն մենք ենք հայտնել, Անպայման, մենք այդ գործը ինքնուրույն ենք անելու։ Մենք, պարոն վարչապետ, ունենք մեր Արմետ համակարգը թվային, որը հավելվածի տեսքով էլ այսօր գործում է։ Մենք հեռախոսների մեջ ներբեռնված 700 հազարից ավել թիվ ունենք, որ գործում է, հեռախոսների մեջ ներբեռնված հավելվածներ կան։ Բայց մենք հասկանում ենք, մեծ տարիքի անձանց համար դժվար կլինի հավելվածից օգտվել։ Այստեղ մեր առաջնային օղակի պոլիկլինիկաներն ու ամբուլատորիաները, որտեղ կցված են մեր քաղաքացիները, իրենց կտեղեկացնեն այս ձևաչափով, որպեսզի նրանք եւս շատ հեշտ իմանան։ Առաջ անցնելով, ասեմ, երեկ մի հետաքրքիր գաղափար եմ լսել, առաջարկել են, որ երբ որ, իհարկե դա նաև պետպատվերին էր վերաբերվում, բայց էլ դրա հետ կապված երևի արդեն չենք հասցնի, խոսքը հետևյալի մասին է, որ երբ որ քաղաքացին որևէ ծառայությունից օգտվի առողջապահական, իրեն օրինակ SMS-ով գնա, թե դրա համար ինչքան է վճարվել այդ ծառայության, որովհետև այդ անվճարի ֆենոմենը, ընկալման ֆենոմենը մեր իրականության մեջ կա։ Իրական ոչ մի բան անվճար չի, բացարձակապես ոչ մի բան անվճար չի, հարցն է, թե ով է դրա համար վճարում։ Եվ եթե, ոչ թե եթե, այլ այն պարագայում, երբ որ հիմնադրամը կառավարող վճարում է կոնկրետ ծառայության համար, քաղաքացուն կամ SMS-ի ձևով կամ որևէ ձևով ինքը իմանա այդ ծառայության համար ինչքան վճարվեց, եւ դա նախ հաշվետվողականություն է, եւ երկրորդն է քաղաքացին տեղեկանում է, որ այնուամենայնիվ ով եւ ինչքան վճարեց իր այդ ծառայության համար։ Պարոն վարչապետ, կարծում եմ դա շատ կարևոր էլեմենտ է, որովհետև նաև մեզ համար քաղաքացիների վերահսկողությունն է համակարգի համար շատ կարևոր, եւ դրա մի մասը Կներեք, որովհետև եթե քաղաքացին տեսնի ինչ-որ կասկածելի ավել է վճարված, ինքը առնվազն կարող է հարց բարձրացնել, թե ինչու է այսքան։ Այո, եւ մենք այսօր դրա մի մասը առաջին իրացրել ենք, իր հավելվածի մեջ քաղաքացին տեսնում է, որ այց գրանցվեց իր անունով։ Այցից հետո արդյունքն է տեսնում եւ տեսնում է պետպատվերով ինչքան գումար է այդ ծառայության համար փոխանցվել։ Հիմա ձեր առաջարկով դա առանձին արդեն հաղորդագրություն կպատրաստենք, որ ուղիղ գա անձին, որ ոչ թե ինքը մտնի նայի համակարգում, այլ շատ պարզ ձևով իրեն գա, եւ այստեղ էլ, ինչպես ասացի, մենք այսօր էլ լինում է, որ քաղաքացին իր մոտ այց է գրանցված լինում, մեզ զանգում են եւ ասում են՝ ես չեմ այցելել, օրինակ, պոլիկլինիկա, բայց իմ անձի անունով այց է գրանցվել։ Մենք պարզում ենք հետադարձ եւ եղել են դեպքեր, երբ որ նման քաղաքացիների ակտիվ վերահսկողությամբ մենք նաև համակարգի թափանցիկությունն ու ճշգրտությունն ենք Որովհետև ապահովում։ Ցավոք սրտի մենք այդպիսի դեպքեր էլ ենք ականատես եղել, որ երբ որ քաղաքացու իրենց բուժառուի կամ տվյալը ունենալով շատ դեպքերում ներբեռնվում են, բայց իրականում ծառայություն չի մատուցված։ Հետագայում արդեն թվայնացման ժամանակ այդ պատուհանի առողջապահական, անձի առողջապահական պատուհանի մեջ այդ թվերը ամեն ծառայության դիմաց կարելի է ծրագրային ապահովում անել, որ ամեն ծառայության դիմաց այդ ֆիքսի, որպեսզի մարդը նաև տեսնի, թե ինչքան է վճարվել իր ծառայության դիմաց։ Այնուամենայնիվ մեր տարեկան փաթեթի արժեքը 129 600 դրամ է նախագծով, իհարկե մեզ հաշվապահներն ու հարկային գործակալները խնդրում են, որ կլորացնեն գումարը, որպեսզի հաշվարկների մեջ էլ լինի, ազգային ժողովում դա կքննարկենք, բայց 129 600 դրամ ենք սահմանել փաթեթի արժեքը։ Հիմա փաստորեն բացի նշված սոցիալական խմբերից շահառու են դառնում նաև 200 000 դրամից բարձր աշխատավարձ, 200 000 դրամ և բարձր։ Եվ բարձր։ Եվ բարձր աշխատավարձ ստացող անձինք, և 2027 թվականից այս 129, սա տարեկանն է, այս էլ ա պետք արձանագրել, տարեկան, չէ՞։ Տարեկան։ 2027 թվականի հունվարի 1-ից 200 000 դրամ և ավել ստացող քաղաքացիները իրենք վճարելու են այս գումարը, հեսա կխոսենք թե ոնց։ Բայց 26 թվականին մենք ըստ էության տարբեր վերաբաշխումներով, ըստ էության իրանք այս ծախսը չեն տեսնելու և չեն զգալու։ Բայց այնուամենայնիվ հիմա 2020 քաղաքացիների համար մենք նաև որոշակի համակարգեր ենք ստեղծել, որպեսզի երկարաժամկետում էլ իրանք այս ծախսը կամ քիչ զգան, կամ չզգան, կհիշեցնեք ոնց էր աշխատելու այդ համակարգը։ Իհարկե անպայման։ Առաջինը, պարոն վարչապետ, զինապահին ուղղվող գումարների կրճատումն է և դրանց խնայողությունները դեպի առողջության համապարփակ։ Դրա այդ ձևակերպումն է պատճառը, որ նաև ասում է, թե զինապահ հիմնադրամի հաշվին է արվելու։ Հիմա այս պետք է պարզաբանենք։ Նախկինում մենք 2020 թվականին, 21 թվականին, պատերազմից հետո, հաշվի առնելով իրադրությունը վերլուծելով, զինապահ հիմնադրամի պարտադիր վճարները ավելացրել էինք էականորեն, ինչպես պարզվեց նույնիսկ անգամներով, բայց հիմա տեսնում ենք նաև, որ զինապահ հիմնադրամը բավարար ֆինանսական միջոցներ է կուտակել, որպեսզի այդ միջոցների կառավարման արդյունքում գեներացված եկամուտները բավարարեն իր խնդիրները լուծելու համար։ Հիմա մենք քաղաքացիներին ասում ենք, սիրելի քաղաքացիներ, շնորհակալ ենք, որ այս ընթացքում այս բեռը վերցրիք ձեր վրա։ Հիմա մենք ըստ էության դարձնում ենք 1000 դրամ նախկինի նման, ոչ բոլորի համար։ Մինչև 1 միլիոն դրամ Մինչև 1 միլիոն դրամ աշխատավարձ ստացողների համար վերադարձնում ենք նախկին 1000 դրամ մակարդակից։ Հիմա տարբեր աշխատավարձ ստացողների համար տարբեր էր, 1000 դրամից ավել ինչ կա, մենք ուղղում ենք արդեն անձի առողջության համընդհանուր ապահովագրության ֆինանսավորմանը։ Հիմա եթե տարին 129 000-ը, ամսեկան մեր գումարը գալիս է Կլոր ասենք 11 000, 11 000 դրամ։ Այո։ Հիմա եթե եկեք ենթադրենք, հիշում կան ձեր մոտ թվերը, ասենք սկսենք ամենացածր նիշից, 200 000 դրամ ստացողը հիմա զինապահ հիմնադրամին ինչքան է վճարում։ Հիմա վճարում է 5500 դրամ։ 5500 դրամ։ Հիմա այդ նշանակում է, որ 4500 դրամը մենք կարողանում ենք ուղղել առողջության իր ապահովագրությանը։ Տակը մնում է որոշակի գումար։ 6500։ Հաջորդ ուղղությունը, պարոն վարչապետ, սոցիալական կրեդիտների հնարավորությունն է։ Համընդհանուր հայտարարագրում։ Այո։ Եվ այս մասով էլ 200-ից 500 հազար դրամ ստացողների համար, պարոն վարչապետ, ձեր հանձնարարությամբ նաև փոխել ենք սոցիալական կրեդիտների տարեկան չափի հնարավորությունը առողջապահության ուղղությամբ և ամսեկան թույլ ենք տալու 6000 դրամ հետ ստանալ սոցիալական կրեդիտներից։ Այսինքն այստեղ 4500 դրամ և 6000 դրամը ըստ էության ծախսը, այդ բեռը քաղաքացին չի զգալու։ 500 դրամ է վճարում։ Այո, քաղաքացին 500 դրամ է վճարել։ Ու նաև էս էր պատճառը, որ մենք որոշեցինք այնուամենայնիվ 2026 թվականի համար քաղաքացիներին այլ բանաձև առաջարկել, որովհետև օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով համընդհանուր հայտարարագրման համակարգի ծավալները մենք և համակարգը փոխեցինք, դրա մասին խոսել ենք, և մյուս տարի արդեն, այս տարվա հայտարարագիրը ներկայացնելով, քաղաքացին հնարավորություն կունենա 6000 դրամ ամսեկան սոցկրեդիտը հետ ստանալ եւ կստացվի, որ ամիսը առողջապահության ապահովագրության համար վճարում է 500 դրամ։ Այո, պարոն վարչապետ։ Եվ դրա դիմաց ստանում է 129,000 դրամանոց փաթեթ, որը էս էլ շատ կարևոր է, որի փոխհատուցման չափը 129,000 չէ, այլ կարող է հասնել մի քանի միլիոն դրամի մեկ վիրահատության կամ մեկ միջամտության համար։ Դե իհարկե էդ էլ ասենք, որ տիկին Ավանեսյան, այնուամենայնիվ հույս ունենք եւ մաղթում ենք մեր քաղաքացիներին, որ իրանք առողջապահության ապահովագրության ծառայություններից հնարավորինս քիչ օգտվելու առիթ ունենան, այսինքն առողջ լինեն։ Այո, կարող է լինել դեպք, երբ որ մարդը տարվա ընթացքում, եւ տա Աստված, տա Աստված, որ մարդը տարվա ընթացքում որևէ բուժում ստանալու անհրաժեշտություն չունենա, եւ այդպիսի դեպքեր կլինեն, բայց դուք խոսեցիք նաեւ վաղ հայտնաբերման եւ կանխարգելման մասին։ Սա նշանակում է, որ սկրինինգային ծրագրեր են լինելու, որոնք պարտադիր են լինելու մարդու համար, այսինքն բոլոր դեպքերում մարդը ինչ որ ծառայությունից օգտվելու է։ Պիտի ստանա, պարոն վարչապետ, եւ այդ մշակույթն էլ, որ մենք չսպասենք հիվանդության հասնելուն։ Չէ, ես ուզում եմ հասկանամ, այս փաթեթը, հիմա ես փաթեթի շահառու եմ։ Ինձ գալու ազդակ, որ դուք պետքա մի հատ ստուգում անցնենք կամ ինչպես check-up են ասում, ինչպես ընդհանրած ասել, մենք մի հատ պիտի ստուգվենք մեր առողջության մասին տեղեկություն ստանանք եւ համակարգը եւ քաղաքացին։ Այո։ Այսինքն դա փաթեթի մեջ է մտնում։ Այո, դա տարեկան մեկ անգամ այդ check-up-ը անցնելը եւ նաեւ ըստ տարիքի եւ սեռի սկրինինգային ծրագիր անցնելը դառնալու է պարտադիր եւ ապահովագրության փաթեթը ակտիվանալու է ամեն հաջորդ տարի, եթե նախորդ տարվա տվյալ անձին համար սահմանված այդ փաթեթը նա անցել է եւ կարողանալու է հաջորդիվ օգտվել։ Իսկ եթե չի անցել, իսկ կարող է չանցնել։ Դե, եթե չի անցել, ապա կհերթագրվի, կգնա, կանցնի, հետո նոր կակտիվանա եւ սա է նաեւ ապահովագրության սկզբունքը, որ խրախուսի ճիշտ վարքագիծ մարդկանց իրենց առողջության մասին հոգ տանելու։ Առնվազն հիմա ով է գնում տենց, եթե մարդը բողոք չի ունենում, չենք էլ գնում ստուգման։ Եվ դա այդքան էլ լավ չի, որովհետև հիմա փառք Աստծո տեխնիկան այնքան զարգացել է, որ նույնիսկ այդ նախնական, նախանախնական էտապում հիվանդությունները կարելի է տեսնել արդեն, որ զարգանում է, եւ այդ դեպքում եւ քաղաքացու, եւ բուժառուի համար, եւ համակարգի, եւ պետության համար այդ հիվանդության կանխարգելումը երբեմն կարող է տասնյակ անգամներով ավելի էժան եւ հեշտ լինել, եւ արդյունավետ։ Եւ արդյունավետ։ Քան թողենք զարգանա, որ հետո եւ հավանականությունն է նվազում բուժման եւ պրոբլեմներն էլ համապատասխանաբար շատանում։ Պարոն վարչապետ, ինչպես նշեցիք, սա մեր բոլորի ընդհանուր համակարգն է եւ ինչքան մենք համակարգից խելամիտ օգտվենք, այնքան մեր ծախսերն էլ ընդհանուր համակարգի վրա կայուն կլինեն եւ չեն այսպես վայրի վերումներ ունենա։ Սա է, որ մենք խրախուսենք ճիշտ վարքագիծ եւ մենք տեսնում ենք նաեւ պետպատվերի անգամ շրջանակներում, պարոն վարչապետ, եթե մենք սկրինինգ ենք անում ու հետո դրա բուժման հատվածը եւս պետպատվերով փոխհատուցում ենք, քաղաքացիները սկսում են վարքագիծը փոխել եւ գնալ սկրինինգներին, որովհետեւ այդ հոգեբանական վախն էլ է վերանում, որ եթե մի բան հայտնաբերի, ապա մենակ չեմ մնա այդ խնդրի հետ։ Այո, ճիշտ է, այդ պատճառն է կա, որ մարդ ասում է, որ հայտնաբերեց, հետո պրոբլեմների մեջ։ Այո, ինչպես պիտի լուծեմ։ Երբ որ այս համակարգով մենք մարդուն ասում ենք, որ հայտնաբերման պարագայում այնուամենայնիվ հիվանդությունների մի չափաբաժին կա, որը համակարգը իր վրա կվերցնի բեռը, մարդը ավելի մեծ վստահություն է ստանում։ Եվ այնուամենայնիվ մենք այն օրը քննարկման ժամանակ ըստ էության արձանագրեցինք, որ մեր երկրում գոյություն ունեցող ծառայությունների մոտավորապես 30%-ն է ծածկում առողջապահության ապահովագրությունը։ Այո։ Հիմա մենք ինչ որ ոնց ենք մարդկանց կոմունիկացնում, թե ինչն է ներառվելու փաթեթի մեջ, որովհետև նախ սկզբից պետք է այս շատ հստակ ասենք, որպեսզի հանկարծ սխալ չհասկանան, ամեն ինչ չի, որ ներառվում է։ Եվ կան, այո, շատ հազվագյուտ հիվանդություններ եւ այլն, շատ դեպքեր, որոնք չեն ներառվելու, այսինքն որպեսզի մարդիկ հետո հիասթափություն չունենան, ասեն՝ մի րոպե ասցիք, որ համապարփակ է, բայց համապարփակ չի, դրա համար նախ ասում ենք, որ համապարփակ չի, բայց այնուամենայնիվ այդ 30%-ը, հետո երբ որ մենք տողերով նայեցինք, դրանք էլի հազարավոր տողերի մասին է խոսքը, չէ՞։ Այո, եթե ոչ հազարավոր, գոնե հարյուրավոր, թե հազարավոր։ Ճիշտ եք ասում, հազարավոր ծառայություններ են, ծառայություններն են, ուղղություններն են առաջնային օղակ, այսինքն պոլիկլինիկա, ամբուլատոր ծառայությունները, եւ այս օղակում նաեւ քրոնիկ հիվանդությունների համար դեղերի փոխհատուցումը, որ շատ կարեւոր է, որ մենք կառավարենք ընթացիկ վիճակը, որ չունենանք ծանրացումներ, հիվանդանոցային բուժօգնության հատված է եւ շտապ օգնության ծառայության իհարկե հատվածն է։ Մենք, պարոն վարչապետ, ծառայությունների կոնկրետ ցանկ ենք ունենալու եւ այստեղ էլ քաղաքացիների համար կարողանալու են հստակ վերահսկել այդ ծառայությունը փակում է ապահովագրական, թե չի փակելու, որպեսզի շփոթություններից էլ փորձենք հնարավորինս զերծ մնալ։ Եւ ամեն ծառայության համար էլ մենք ունենք շեմեր փոխհատուցման։ Ես մի օրինակ բերեմ, քիմիոթերապևտիկ դեղերի համար դրել ենք տարեկան մինչև 1 միլիոն 200 հազար դրամի չափով ենք փոխհատուցելու։ Արդյոք կլինեն։ Ներողություն, ըստ էության դեպքեր կան, որ մենք ֆիքսված գումար ենք տալիս, ոչ թե ասում ենք այս ծառայության համար մենք այսքանը վճարում ենք, որովհետև քաղաքացին կարող է ամենատարբեր պատճառներով ծառայության այլ նրբություններ, այլ կոնֆիգուրացիաներ ընտրել, այսինքն դեպքեր ունենք, մենք ուղղակի այս գլխից ասում ենք, այս ծառայության համար ֆիքսված այսքան գումար ենք տալիս։ Այդ ծառայությունը, այո, կարող է մի քիչ ավելի թանկ արժենալ որոշ դեպքերում, եւ դա համավճարի տրամաբանությամբ է արդեն սկսում աշխատել։ Այո, օրինակ։ Եվ ներողություն, եթե ճիշտ եմ հիշում, որ շատ հիմա քննարկվում է, որ այն ինչի են այս դեղը տալիս, մենք այս դեղն ենք ուզում, ինչի այս ֆիրմայի արտադրածը, մենք այն ֆիրմայի արտադրածն ենք ուզում։ Դեղերի դեպքում է մենք ասում ենք, մենք տալիս ենք այսքան գումար։ Հիմա այդ գումարը քաղաքացին վերցնում է եւ ինքը որոշում է այդ գումարի շրջանակում, որը կա, այդ դեղն է ուզում, թե 200 դրամ ավելացնում է, գնում է այդ դեղի այլ ֆիրմայի արտադրությունը վերցնում, որը ինչ-ինչ պատճառով իրեն ավելի հարմար է, կամ եւ այսպես շարունակ։ Այսինքն, էս էլ է կարևոր նրբություն, որ մենք գիտենք, որ այդ գնով կարելի է ձեռք բերել դեղանյութը։ Այո։ Հիմա դա եւ մենք գիտենք, որ դա որակի ինչ որ մի ստանդարտի համապատասխանում է։ Չի կարող Չի կարող։ Չի կարող անորակ դեղի համար տալ։ Բայց մա այդ բան էլ կա, հոգեբանական, մենք բոլորս էլ տենց ենք։ Ասենք գլխացավի համար ամենապրիմիտիվ բանը տասնյակ, եթե չասենք հարյուրավոր դեղեր կա, հիմա ամեն մեկս ունենք մեր գլխացավի սիրած դեղը, որ գլուխներս ցավում է, որ այդ չի լինում, խմում ենք, ասում ենք, չէ, սա չի անցկացնում մեր գլխացավը, մեր գլխացավը։ Դա նաև հոգեբանական բան, ազդեցություն է։ Եվ դա էլ է շատ կարևոր պարզաբանել, մենք ասում ենք, կոպիտ ասած, գլխացավը երևի մեր փաթեթի մեջ չկա, բայց որ պարզում ենք, ասում ենք գլխացավի դեղի համար մենք տալիս ենք 500 դրամ։ Շուկայում կա եւ 300 դրամանոց, եւ 400, եւ 500, եւ 600, եւ 700, եւ 1000, եւ 3000, եւ 10000։ Կարող է մարդ կա իր ինչ որ ընկալման բերումով ինքը ասում է, չէ, իմ գլխացավը 10000 դրամանոց դեղն ամենականցկացնում, շատ լավ։ Այդ մեր վճարը այդքան է։ Խնդրեմ, եթե ուզում եք, ավելացրեք, գնացեք։ Այո, եւ այս պիլոտային ծրագիրը, որ սկսեցինք, պարոն վարչապետ, դեղի, այսինքն մենք արդեն փորձնական ընթացքը պետպատվերի մեջ, դեղերի մեջ մի մասը փոխեցինք, մենք տեսանք, որ եւ շահառուների թվի ավելացում ունեցանք, այսինքն երրորդ կարգի հաշմանդամներ եւ այն մարդիկ, ովքեր մեր պոտենցիալ շահառուն էին, եւ պետությունը մի տարբերակի դեղը առնում էր պոլիկլինիկայով, բայց այդ մարդիկ չէին գալիս օգտվում։ Հիմա փոխելուց հետո տեսնում ենք եւ շահառուների թիվը ավելացավ, եւ մարդկանց գոհունակությունը, քանի որ իրենք են արդեն իրենց նախընտրածը արդեն աշխատում է, հիմա մենք ապահովում ապահովագրական մոդելի մեջ արդեն ամբողջությամբ այս համակարգի վրա կձևավորենք փաթեթի շրջանակները։ Հիմա հաջորդ հարցը՝ քաղաքացին ո՞նց է օգտվելու։ Ասենք մարդը զգաց պրոբլեմ ունի, պետքա բժշկի դիմի։ Ես ճիշտ եմ հասկանում, որ բոլոր դեպքերում առողջապահության առաջնային օղակի միջոցով պետք է, բացի շտապ Երկու, այո, երկու ուղի ունենք։ Առաջինը շտապ օգնությունն է եւ այդ հրատապն է։ Այստեղ միանգամից հիվանդանոց, emergency ծառայություն եւ emergency ծառայությունում արդեն նրանք կուղղորդեն, որ կգնա կպառկի հիվանդանոցում, թե արագ 24 ժամվա ընթացքում օգնություն կտրամադրեն եւ նա կգնա արդեն տուն։ Մյուսը, երբ որ անձը ունի ինչ-որ խնդիրներ, այո, ճանապարհը առաջնային օղակով է։ Կներեք, եւ նաեւ էս է պատճառը, որ մենք հիմա նաեւ ռազմավարական մոտեցում ունենք, որ առողջապահության առաջնային օղակում պետք է ներդրումներ անենք, սկսած ամբուլատորիաների մեր ծրագիրը, պոլիկլինիկաներ եւ այլն։ Մեր խնդիրն էն է, որ մաքսիմալ անենք, որ մարդը օբյեկտիվորեն ոչ թե տենց ուղղակի իրան դուրս անենք պոլիկլինիկայից, այլ մաքսիմալ մարդը պոլիկլինիկայից հետ գնա տուն, ոչ թե մաքսիմալ գնա հիվանդանոց, բայց ծառայությունը ստանալով էլ եմ ասում, ոչ թե ասենք։ Եվ հենց գիտեք, առողջապահական գիտությունն է դա ասում, որ ինչքան մարդը ծառայությունները ստանում է ամբուլատոր օղակից եւ ոչ հիվանդանոցային օղակից, այնքան արդյունքները ավելի լավ են լինում։ Այնքան երկրի առողջապահական համակարգը արդյունավետ է։ Արդյունավետ է եւ կներեք, այդ չեկապի համակարգը նաեւ դրանով է լավ, որովհետեւ ինչքան շուտ հայտնաբերենք, այնքան հավանականությունը, որ առաջնային օղակում հնարավոր կլինի այդ պրոբլեմը բուժել, լուծել, բուժել, այո, մեծանում է։ Եվ այս մոդելը նաև հնարավորություն կտա զարգացումը ապահովել առաջնային օղակի։ Եվ մենք ենք ներդրումներ անում, պարոն վարչապետ, եւ մասնավոր ընկերություններն են։ Արդեն իսկ մենք ուղղություններն էլ ենք տեսնում, ոչ միայն հիվանդանոցային օղակի մեջ են ներդրումներ անում, այլ նաև հենց առաջնային օղակի մասով ներդրումներ են անում։ Մասնագետներն էլ վերջին տասնամյակներում իրանք աշխատում էին հայտնվել հիվանդանոցային օղակում, որովհետև առաջնային օղակը մաշում էր եւ մարդկային հոսք չկար։ Մասնագետը գնում, նստում եւ իր մասնագիտական կարողությունները զարգացնելու հնարավորությունները սահմանափակվում էին։ Եվ ես ուզում եմ նշել, որ հենց կապիտալ ծախսերի մասով այդ ուղղությունն էլ մենք շեշտադրումը արդեն այս տարվանից ուղղում ենք ամբուլատորիաների, մեր 19 ամբուլատորիաների շինարարությունը արդեն ընթացքի մեջ է եւ հաջորդ խմբերը այսպես ավելանում են եւ սա է լինելու մեր ռազմավարությունը, որ ներդրումները թե հիվանդանոցային, թե առաջնային օղակի մեջ, պետական եւ մասնավոր, եւ համակարգի թողունակությունն էլ 3 տարվա մեջ ըստ էտապների պիտի գա հասնի մեր արդեն նախանշած չափաքանակների։ Հիմա 200,000 շեմի մասին եմ ուզում խոսել, թե ինչու ենք 200,000 դրամ շեմից սկսում։ Նախ հետեւյալը կա, որ մենք մեր վերլուծությունը ցույց է տալիս, որ 200,000 դրամից ներքև աշխատավարձող սեգմենտում աշխատավարձի ստվերը ամենաշատն է։ Եվ մենք սրանով լրացուցիչ խթան ենք ստեղծում, որպեսզի քաղաքացիները նաև իրենց գործատուներից պահանջեն, որ իրենց աշխատավարձերը ճշգրիտ ֆիքսվի, որպեսզի իրենք մտնեն համակարգի մեջ։ Եվ սա էլի մի ուղերձ է, որ ես ուզում եմ անպայման մեր քաղաքացիները լսեն։ Հետագայում արդեն իհարկե պլանավորում ենք, բայց այս քաղաքական հարց է, որովհետև լրացուցիչ խթան պետք է տանք, որպեսզի աշխատավարձի ստվերային հատվածը կրճատվի եւ մարդիկ գան եւ այդ 200,000 շեմից ավել շեմում սկսեն աշխատել, որպեսզի համակարգից օգտվեն։ Մենք այս փուլի համար այդ շերտերից բան բաց չթողեցինք, չէ՞, ոնց որ ինչ բաց թողեցինք։ Չէ, պարոն վարչապետ, 200-ից 500,000-ը մենք նշեցինք ինչքան է լինում։ Կներեք, 200, ասենք, այս որ 500 դրամ է մնում տակը փաստացի, բայց այս պետք է այսել պարզ ասենք, որ որ դեպքում է 500 դրամ մնում, երբ որ քաղաքացին կմտնի իր տարեկան համընդհանուր հայտարարագիրը կլրացնի եւ կհաստատի իր հայտարարագիրը եւ այնտեղ կդիմի, այս 6000 դրամը հետ կստանա, սոցկրեդիտով հետ կստանա։ Սոցկրեդիտով հետ կստանա։ Այսինքն իր սովորական ընթացքից 500 դրամ ավել պետք է մուծի, եթե օրինակ մարդը ծխող է, կարա քիչ ծխի կամ ծխելը թողի եւ հələ մի բան էլ խնայողություն կանի։ Մենք նաև էլի ապահովագրական համակարգի մեջ մտածում ենք խրախուսման այդպիսի գործիքներ, պարոն վարչապետ, բոնուսային համակարգ, երեք ուղղություններով հենց ծխելու, թողելու հետ կապված մենք հստակ կարողանում ենք նախ աջակցություն տրամադրել եւ հետո էլ, եթե անձը փոխում է վարքագիծը, որոշակի խրախուսումներ տալ։ Մյուսը քաշի կառավարումն է, որը էլի միջազգային փորձը նայելով տեսնում ենք, որ սա եւս շատ կարեւոր գործիք է մարդկանց ուղղորդել ավելի առողջ ապրելակերպի, փոխել վարքագիծը եւ դրա դիմաց նաեւ խրախուսական բոնուսներ ստանալ եւ ինչքան քիչ կօգտվեն համակարգից ոչ անհրաժեշտ ծառայությունների այդ պահին, այնքան ավելի համակարգը նրանց խրախուսումներ կանի։ Մարդը ինչքան իր առողջությունը, էդ էլ որ ոչ թե ասի, հա, դե պետությունա թող մտածի իմ առողջության մասին, այո, պետությունա պետք է եւ կմտածի, բայց մի քիչ էլ մենք պետք է մտածենք մեր առողջության մասին։ Այսինքն մարդը եթե ինքը իր առողջությամբ չզբաղվի, պետությունը ինչ կարա անի։ Չի կարող։ Չի կարող ոչ մի բան անի։ Հաջորդ դիտարկումը, որ ուզում եմ անեմ, ես գիտեմ, դե մենք արդեն ներդրումը քանի անգամ է հետաձգում ենք եւ ես մեր հոգեբանական վիճակն էլ եմ հասկանում, թե ինչու ենք հետաձգում, որովհետեւ շատ մեծ բարեփոխում է եւ մեծ մտավախություններ կան։ Բայց նախկինում էլ ես ուզում եմ ի սկզբանե, չնայած լավ չի, տենց ընդունված չի դա ասել, բայց ուզում եմ ասել, որ սկզբնական շրջանում եւ խնդիրներ են լինելու, բացառված է։ Ասենք, մեր փորձը ինչ է ցույց տալիս, որ մենք ասում ենք, լավ, մի քիչ է պատրաստենք, մի քիչ է պատրաստենք, մի քիչ է պատրաստենք, մենք ինչքան երկար ենք պատրաստում, մեկը այն նախնական պրոբլեմները չեն վերանում, որովհետև ես ստեղից ա, որ եկել եմ այն եզրակացության, որ դա համոզմունք է։ Մեկը բարեփոխումը պետք է կյանքի իր պրոբլեմին հանդիպի, որ ինքը սկսի ձևավորվել, ձևակերպվել։ Որովհետև այս կաբինետում հնարավոր չէ առողջապահության համակարգը կենդանացնել, իրան հնարավոր է նախագծել, իրան հնարավոր է որոշել, բայց մեկը իրան պետք է բաց թողես կյանք, ինքը կյանքի հետ շփվի, որպեսզի կյանքը իրան բերի իր պարամետրերի մեջ։ Ես ուզում եմ մենք էս էլ մեր քաղաքացիներին ասենք։ Ընենք չի, որ մենք էլ հաջորդ օրը արթնանալու ենք եւ տեսնելու ենք, որ մեր առողջապահական համակարգը, մենթալիտետը, հարաբերությունները, ամեն ինչ փոխվեցին։ Դա պետքա փոխվեն ժամանակի եւ մեր աշխատանքի ընթացքում, եւ մենք այդ պրոբլեմներից պետք է չվախենանք։ Այո, սոցիալական ցանցերում գնալու են, վայ, հերթական անգամ, էս եղավ, էն եղավ, գնացինք, էս չեղավ, ու ինչ որ մի մասը լինելու է ճիշտ, ինչ որ մի մասը լինելու է չափազանցություն, ինչ որ մի մասը լինելու է սուտ։ Բայց հարցը դա չի։ Մենք պետք է հետևողական մեր պլանով գնանք առաջ, բայց նաև կյանքի արձագանքները պետք է լսենք, իրականության արձագանքը պետք է լսենք, որովհետև երբ որ բարեփոխումը իր պրոբլեմին հանդիպում է, այդ հանդիպմանը մենք ուշադիր պետք է առնենք, այդ հանդիպման մեջ ինչը որ ընենց չէր եւ գնանք տեղում այդ հարցերը լուծենք։ Ես դա համոզմունք է, ուրիշ մեթոդ չկա, չկա տեն, չի լինում ուղղակի տենց բան, չի լինում տենց բան։ Մեկը պետք է քաղաքական կամք ունենալ, գնալ, չվախենալ պրոբլեմի մեջ մտնել եւ այդ պրոբլեմը համբերատար հետեւական լուծել եւ հանրությունից էլ ըմբռնում խնդրել, ըմբռնում ակնկալել, որ ժողովուրդ ջան, էլի եմ, մենք էլ ձեզնից մեկն ենք, այդ որ մենք կամ վարչապետ ենք, կամ նախարար ենք, այդ չի նշանակում, մենք երեկ ձեզ հետ նույն մանկապարտեզում էինք, նույն դպրոցում էինք, նույն բուհում էինք, նույն փողոցում էինք, նույն կյանքում ենք, եւ չի կարա տենց բանը մենակ ծրագրային լուծումներով չի։ Այսինքն կյանքը, իրականությունը պետք է այս ծրագիրը փոխի իրականությունը, բայց իրականությունն էլ շտկելու է եւ հղկելու է այդ ծրագիրը։ Դրա համար այդ բաներից պետք չի վախենալ եւ պետք է այդ պատասխանատվությունը վերցնել ու գնալ առաջ։ Ու շատ է պետք, ես գիտեմ, որ դուք շատ եւ հարցազրույցներ, եւ ասուլիսներ, բայց հանրային հաղորդակցությունը ամենակարևոր բաներից մեկն է։ Դուք եւ այն մարդիկ, ովքեր տիրապետում են, այսպես ասած, փորձագետի մակարդակով թեմային, անընդհատ պետք է այս մասին խոսեն, որովհետեւ մեկը ինչ ամենակարևոր թեման է մարդու համար։ Մարդը ավելի կարևոր բան չկա մեզ համար, որովհետև մեզ համար մեր ընտանիքի անդամի առողջության հետ կապված պոտենցիալ խնդիրը մենք ոնց պետք է լուծենք, այդ յուրաքանչյուր հայաստանյան ընտանիքի յուրաքանչյուր անդամի ենթագիտակցության մեջ այդ կարևոր, ամենակարևոր հարցն է, ինքը դրա մասին կբարձրաձայնի, չի բարձրաձայնի, բայց բոլորի մեջ այդ տագնապը կա, որ Աստված չանի, եթե մի բան եղավ, ինչ եմ անելու, ոնց եմ անելու։ Հիմա փառք Աստծո երեխեքի խնդիրը, չնայած երեխեքի դեպքում էլ պետք է ասել, կարող են լինել այնց հազվագյուտ իրավիճակներ, որ համակարգը չծածկի, այդ թվում են պատճառով, որ Հայաստանում այդ ծառայությունները չկան, կամ դրանք, չգիտեմ, նորագույն եւ այլն։ Այսինքն բացարձակ չի առողջապահության, ապա կարող են լինել իրավիճակներ, որ այ այս դեպքերում է, որ գործում են հատուկ ֆոնդեր, բարեգործական ծառայություններ, որոնք մասնագիտացած են, օրինակ, կոնկրետ հիվանդությունների դեպքում։ Կոնկրետ հիվանդությունների դեպքում իհարկե կառավարությունն էլ կարա մասնակցի եւ այլն, իրանք որովհետեւ դրանք քիչ, բայց շատ թանկարժեք դեպքեր են եւ սենց նրբություններ կան։ Նկատի ունեմ, այս ամեն ինչի մասին պետք է խոսել, որ մարդիկ սխալ չհասկանան, բայց այս համակարգը իհարկե էականորեն փոխելու է մեր երկրում առողջապահության իրավիճակը եւ իհարկե տնտեսության իրավիճակը, որովհետեւ ես հավատում եմ, որ սա կարևոր բարեփոխում է, այդ թվում տնտեսական զարգացումը ապահովելու համար, մարդկանց աշխատանքային պոտենցիալը, ստեղծագործական պոտենցիալը լիարժեք դարձնելու համար։ Պարոն վարչապետ, եթե թույլ տաք, մի շեշտադրում էլ անեմ, այ շատ ճիշտ եք նկատում, որ 65 պլյուս անձանց առողջության համար էլ այսօր այն վճարում են այ աշխատավարձ ստացող նրանց զավակները եւ ըստ էության պետությունը շատ մի մեծ բեռ հենց վերցնում է այս աշխատող քաղաքացիների ուսերից էլ եւ երեխաներին ու մեծահասակներին մեր բոլորի վճարած հարկերի ուղղորդմամբ այս կարևորագույն լրջագույն հարցը ըստ էության մեծամասամբ նրանց վրայից դուրս է գալիս։ Եվ խրախուսելու առումով էլ արդեն այդ ազդակները ստանում ենք, որ այն քաղաքացիները, ում աշխատավարձը մի քիչ ավելի ցածր է 200,000 դրամից կամ ոչ ամբողջությամբ է գրանցված, ես ուզում եմ շեշտադրեմ, որ հնարավորինս արագ այս գործընթացը անցնեն եւ իրենց գործատուների հետ հստակեցնեն գրանցված աշխատավարձը, մենք դիտարկելու ենք վերջին ամսվա աշխատավարձը, դեկտեմբերի աշխատավարձը 200,000 դրամից ումը ավել լինի, նա այս համակարգ ներառվելու շանս է ունենում։ Իջեցնեն աշխատավարձը։ Մենք վերցնելու ենք վերջին ամսվանը եւ եթե մեկ անգամ մտավ համակարգ, պարոն վարչապետ, արդեն նա պարտավորությունը վճարելու եւ համակարգից օգտվելու պահպանելու է։ Հա, այսինքն ինքը պետքա մտավ համակարգ, մեկը ինքը պետքա վճարի, հետո նույնիսկ իջեցումներով միևնույնն է պիտի վճարի եւ այ կայունությունը, որովհետեւ այստեղ էլ չեն կարող ամեն ամիս փոխել եւ այդպես է գործելու համակարգը, որ կայուն կմնան նրանց այս երաշխիքը։ Դե իհարկե համակարգի եւ պրոբլեմները եւ էֆեկտները մենք կտեսնենք կյանքում։ Որովհետև կլինեն իհարկե պրոբլեմներ, բայց կլինեն նաև էֆեկտներ, որ մենք հիմա նույնիսկ չենք պատկերացնում։ Ես ենթադրում եմ, որ նաև մեր գործարար համայնքը, առողջապահության ոլորտի մեր ներդրողները նաև վերջին տարիներին պատրաստվել են ըստ էության լրացուցիչ ներդրումներ են արել համակարգում եւ էլի ամփոփումից առաջ ունեք որևէ լրացուցիչ բան ասել։ Ես ուզում եմ ասել, որ միանշանակ եւ այն խնդիրներն են լինելու, որ մենք այսօր մտածում ենք, որ լինելու են, լինելու են այնպիսի իրավիճակներ, որ մենք հնարավորինս ճկուն փորձելու ենք ընթացքը շտկումները անելով առաջ գնալ, եւ այսօր ամենազարգացած երկրների 100 տարի պատմություն ունեցող ապահովագրական երկրներն էլ անընդհատ փոփոխում են եւ ըստ ժամանակի ու կարիքների ու առաջացած խնդիրների վերաձևակերպում են, մենք էլ այս ճանապարհը պատրաստ ենք անցնելու։ Եվ ավելին ասեմ, նույնիսկ ամենաառաջատար համարվող երկրներում այնպես չի, որ հենց այդ երկրները համարում են, որ իդեալական համակարգ ունեն։ Ընդհանրապես իդեալական համակարգ չի լինելու երբեք ոչ մի տեղ։ Եվ ես այս վերջերս նաև սկսել եմ մտածել, որ մենք այդ իդեալի հետևից գնալու այդ մեր մղումը մեզ խանգարում է ուղղակի, Որովհետև մենք չենք կարող տեղ հասնենք այդպես էլ, որովհետև գնում ենք, փորձում ենք գնանք մի բանի հետևից, որը ուղղակի հնարավոր չի, բայց դա լրիվ ուրիշ հայեցակարգային խնդիր է, եւ մենք պետք է շատ ակտիվ եւ ինտենսիվ աշխատենք, այդ թվում հիմնադրամի ձևավորման հետ կապված մեր պլանները այնպես կարգաբերենք, որ մեր խնդիրները մեր պլանների ժամանակացույցի մեջ տեղավորվի, եւ ուզում եմ նորից շնորհակալություն հայտնեմ Հայաստանի բոլոր հարկ վճարողներին, ովքեր հնարավոր են դարձնել եւ հետագայում էլ հնարավոր են դարձնելու այս համակարգի ներդրումը եւ գործունեությունը։